երբ իշխանությունները օգտագործում են պարտադրանքի գործիքը, հասարակությունը դրան պետք է վերաբերվի անպայման անվստահությամբ, որպեսզի իշխանությունները լինեն զգոն եւ այդ գործիքը մշակեն այնպես, որ թերությունները լինեն մինիմալ եւ որ այդ պարտադրանքի ինստիտուտը անպայման հասնի իր նպատակին։ Դրա համար մենք պետք է հարգենք մեր ընդդիմախոսների մոտեցումները եւ առավել ջանքեր պետք է գործադրենք բացատրելու այս համակարգի առավելությունները եւ այս համակարգի անհրաժեշտությունը։ Միևնույն ժամանակ անդրադառնալով բոլոր այն հարցերին, որ նրանք բարձրացնում են։ Եվ այսպես հարց համար 1. Վստահության խնդիր։ Մենք ունենք կասկածներ, ասում են մեր ընդդիմախոսները, որ այդ գումարները չեն փոշիանա եւ տարիների ընթացքում մենք այդ գումարները չենք կորցնի։ Դրա համար ավելավ մենք այսօր սպառենք այդ մեր 5%-ը, որտեղ այսօր բազմաթիվ հոգսեր ունենք, սոցիալ-տնտեսական իրավիճակը Հայաստանում բարվոք չէ, գոյություն ունի աղքատության խնդիր, եկամուտները բավարար չեն, եւ ավելավ մենք այդ 5%-ը այսօր սպառենք, քան այդ 5%-ը կուտակենք ապահով զերության համար, նամանավան, որ վստահել չենք, որ 35-40 տարի հետո այդ գումարները մեզ համար հասանելի են լինելու։ Եվ սա օբյեկտիվ հարցադրում է, որտեվ կան օբյեկտիվ հիմքեր դրա համար։ Ինչ ենք մենք ծրագրավորել։ Մեղմելու այս օբյեկտիվ դժգոհության հիմքը։ Առաջինը, 2010 թվականին, երբ որ մենք այս օրենքը ընդունել ենք, սա բացառիկ օրենք է կարողով, հարգելի գործընկերներ, բացառիկ, որտեղ մեր պատմության մեջ տենց բան չի եղել, որ 2010-ին ընդունենք եւ 3 տարվա ժամկետ տանք եւ քաղաքացիներին եւ բիզնեսին եւ պետությանը նախապատրաստվելու 2014 թվականի հունվարի 1-ին։ Մեզ միշտ մեղադրել են միջի համար, որ մենք օրենքներ ընդունում ենք եւ 2-3 ամսից դնում ենք կիրառության մեջ։ Սա այն բացառիկ օրենքներ, որ մենք 3 տարի առաջ ենք ընդունել եւ հնարավորություն ենք տվել բոլորին նախապատրաստել, այդ թվում նաեւ մենք։ Պետությունը կուտակել է ֆինանսական միջոցներ։ Առաջինը, որպեսզի բարձրացնի թոշակները, հունվարի 1-ից, երկրորդը, որպեսզի բարձրացնի աշխատավարձները, եւ երրորդը, որպեսզի մենք ունենանք բյուջեում 20 միլիարդ դրամ խթանելու երիտասարդներին, որ իրանց 5%-ը եթե իրանք կուտակել են, մենք կրկնապատկելու ենք նրանց հնարավորությունները դարձնելով 10%։ Եվ մենք 3 տարի դրան պատրաստվել ենք։ Չորրորդը, մենք ծրագրավորել ենք 5 տարվա համար մինիմալ աշխատավարձի բարձրացում, դրանով ազդակ ենք հաղորդել բիզնեսին, որ նա պարտավոր է լինելու աշխատավարձը Հայաստանի Հանրապետությունում ավելացնել քուլարկուն, եկամուտներ ավելացնել։ 6-րդ, առաջի անգամ 2013 թվականին ճգնաժամից հետո մեզ հաջողվեց հաղթահարել ֆունդամենտալ մի խնդիր, որպեսզի եկամուտները, ռեալ եկամուտները աճեն մեր քաղաքացիների, այսինքն աշխատավարձների աճը լինի ավելի բարձր, քան գնաճը։ 2013 թվականին մեզ հաջողվեց այդ խնդիրը լուծել, աշխատավարձների ռեալ աճը կազմեց 6.5%, գնաճը 5.8%, եւ 14 թվականին գնաճը լինելու է ավելի ցածր, քան ռեալ եկամուտների աճը։ Դա նշանակում է, որ մեր քաղաքացիների համար հնարավորություն ենք ստեղծում, որ այդ 5% իրենց համար ցավոտ չլինի, 14 թվականին ցավոտ չլինի, նրանց ռեալ եկամուտները աճեն, դրանով մեղմելով այս անցումային փուլը։ Եվ թվերը այսօր դրա մասին վկայում են։ Եվ սա մյուս կարևորագույն խնդիրն է։ Վստահության հաջորդ չափանիշը հետևյալն է, թե որ այդ փողերը չեն փոշիանա։ Մեզ հիշեցնում են Խնայ բանկի պատմությունը։ Սովետական միությունը, աշխարհի հզորագույն կայսրությունը, ուներ մի մոնոպոլիստ բանկ, որը խնայողությունները հավաքագրում էր, եւ ով կմտածեր, որ այդ բանկը կփլուզվի, բայց փլուզվեց այդ բանկը։ Եվ Հայաստանի Հանրապետությունը առավել ցավոտ զգաց այդ փլուզման արդյունքները, որովհետեւ 15 հանրապետությունների մեջ խնայողությունների մակարդակը մեկ շնչին ընկնող Հայաստանում ամենաբարձրն էր։ Եվ մենք ամենաշատն էինք խնայում, եւ բնականաբար մեր հասարակության ավելի մեծ ցավ պատճառեց։
Հիմա ինչպիսին պետք է լինի համակարգը, որ նույնիսկ այդպիսի կոլապսի դեպքում մեր քաղաքացիները 35-40 տարվա կուտակված իրենց միջոցները չհոշիացնեն, չկորցնեն։ Նույնպես անդրադառնում ենք համաշխարհային փորձին։ Դրա համար կան ձևեր եւ մարդկություն այդ ձևերը հորինել է։ Առաջինը ձեր միջոցները խնայած պետք է լինեն դիվերսիֆիկացված։ Մենակ խնայ բանկում չպետք է լինեն։ Մի պետությունում չպետք է լինեն։ Եթե այդ պետությունը փլուզվեց, ուրեմն դուք կորցնում եք ձեր փողերը։ Մի պետության ճակատագրով պայմանավորված չպետք է լինեն ձեր խնայողությունները։ Պետք է դիվերսիֆիկացված լինեն տարբեր պետությունների կողմից թողարկված պարտատոմսերի մեջ։ Երկրորդը, դրանք պետք է լինեն հուսալի պարտատոմսեր, բարձր ռեյտինգ ունեցող։ Երկիրը պետք է բարձր ռեյտինգ ունենա, պարտատոմսերը պետք է բարձր ռեյտինգ ունենան։ Եվ այս կանոնները, դիվերսիֆիկացիայի եւ հուսալի ակտիվների մեջ տեղաբաշխման կանոնները, վերջին 80 տարիների աշխարհի փորձը, եթե դիտարկեն, երբ որ կուտակային համակարգերը սկսել են աշխատել, չկա այդպիսի հիմնադրամ այս հուսալի հուսալության սկզբունքներով աշխատող, որ սննկացել է։ Սա մեր ընդդիմախոսների երկրորդ հարցադրման պատասխանն է։ Նրանք մեջ են վերում այսպիսի համակարգեր բացարձակապես առնչություն չունեցող որոշ երկրներում կուտակային հաշիվների մեխանիզմը, երբ որ առևտրային բանկերին կամ կուտակային հիմնադրամներին հնարավորություն է ընձեռնվել խնայողություններ հավաքել իրենց քաղաքացիներին, եւ դրանք փոքր երկկազմակերպություններ են եղել նոր ստեղծված, որոնք սննկացել են եւ խնդիրներ է եղել այդ խնայողությունները վերադարձնելու հետ։ Մեր մոդելը այդպեսին չէ, եւ պետք չէ այդ մեղադրանքները մեր մոդելի հասին ինչեսներ, որովհետև կառավարիչների նկատմամբ խիստ եւ հստակ չափանիշներ են սահմանված, նաեւ խիստ եւ հստակ չափանիշներ են սահմանված ակտիվների կառավարման հետ։ Միակ տարբերակը, որ մեր քաղաքացիները կկործնեն իրենց խնայողությունները, համաշխարհային կոլապսն է։ Բայց համաշխարհային կոլապսի դեպքում հավաստիացնում եմ ձեզ, խնայողությունների հարցը առաջնային չէ, որովհետև առաջնային են դառնում ֆիզիկական գոյատևման խնդիրները։ Ուրեմն հուսալության մասին էլ մենք հաշվի ենք առել աշխարհի լավագույն փորձը եւ այն գիտելիքները, որոնք այսօր կուտակված են հեղինակավոր կառույցներում այս ռեֆորմը առաջ տանելու համար։ Երրորդ մեղադրանքը, որ հնչում է մեր հասցեին, նույնպես առնչվում է վստահության հետ։ Լավ, ենթադրենք այդ գումարները, որ կուտակված են ֆոնդերում, կպահպանվեն, բայց չէ՞ որ կա ռիսկ, որ ձեր երկրում գնաճը կլինի այնպիսին, որ եկամտաբերություն այդ ֆոնդերի կլինեն ցածր, եւ դա նշանակում է, որ տարիների ընթացքում մեր խնայողությունները իրականում նվազում են, ոչ թե ավելանում են։ Այս հարցի պատասխանը նույնպես տրված է։ Առաջինը, հստակ չափանիշներ են սահմանված կառավարիչների համար, մեր օրենսդրությամբ չափանիշներ, որը ֆիքսում են նրանց պարտավորությունները։ Երկրորդը, համաշխարհային փորձից գիտենք, որ նույնիսկ չնայած այդ հանգամանքին, որ կառավարիչները ապահովելու են երկարաժամկետ առումով ավելի բարձր եկամտաբերություն, քան գնաճն է, կարող են լինել տատանումներ համաշխարհային շուկաներում, որ կարճաժամկետ հատվածում այդ խնդիրը դառնա արդիական։ Եվ մենք համաշխարհային փորձից գիտենք, չի լինում էլ այդ դեպքը պատահել, երբ որ այս պահին դուք դուրս եք գալի թոշակի, համաշխարհային ճգնաժամ է, տոկոսադրույքները շատ ցածր են, իսկ ձեր երկրում գնաճ է, եւ մարդիկ ասում են, ախպեր ջան, բա հիմա փոշյանում այն խնայողությունները, խնդրում ենք այս հարցի պատասխան տվեք։ Հենց Չինի փորձից ելնելով են մեր համակարգը ստեղծել է երաշխիքային հիմնադրամ։ Այն 1.2%-ը, որ մենք պարտադրում ենք, որ գնա հենց կառավարիչների վճարին, մեր օրենսդիրը ասել է, որ 0.2%-ը պետք է գնա եւ կուտակվի ապահովագրական հիմնադրամով, որը կօգտագործվի այն դեպքերում, երբ որ կարճաժամկետ տատանումների ժամանակ գնաճը կլինի ավելի բարձր, քան ռեալ եկամտաբերությունը։ Եվ այդ ժամանակ կաշխատի այս ապահովագրական հիմնադրամում կուտակված միջոցները, եւ քաղաքացիները երաշխավորված ձեւով կստանան չարժե զրկված խնայողություններ։ Համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ այդ տատանողականությունը կարճաժամկետ է լինում, եւ միևնույնն է, կառավարիչները երկարաժամկետ առումով
30-40 տարվա կտրվածքով, միևնույնն է, երաշխավորված ձևով ապահովում են ավելի բարձր եկամտաբերություն, քան գնաճն է, դա նշանակում է, որ ապահովագրական ֆոնդի ռիսկը շատ մեծ չէ, կարճաժամկետ է։ Բայց ինչ տեղի կունենա, եթե ապահովագրական ֆոնդի փողերը բավարար չլինեն։ Այստեղ էլ օրենսդիրը հստակ պատասխան է տալիս, որ այդ ժամանակ պետությունն է երաշխավորում, որ եթե այդ գումարները բավարար չլինեն, կարճաժամկետ առումով պետությունը այդ հիմնադրամի կարող է տրամադրել լրացուցիչ միջոցներ և ամեն դեպքում թոշակառուն լինելու է պաշտպանված։ Եվ մեր հաշվարկները ցույց են տալի, որ պետական բյուջեի համար այդ բեռը լինելու է տանելի, պետական բյուջեն ի վիճակի լինելու այդ բեռը իր վրա վերցնել։ Հասկանալի է, որ սա աշխարհի ամենաբարդ ռեֆորմն է։ Եվ հասկանալի է, որ մեր երկրի զարգացման համար անհրաժեշտ են ռեֆորմներ։ Ասում են, մենք ձեզ չենք վստահում, երկրի վիճակը լավ չէ, կա արտագարգ, նախկատություն, այո, այդ ամենը ճիշտ է, բայց շտկելու ճանապարհը ո՞րն է։ Մի ճանապարհ ունենք մենք շտկելու, իրավիճակը դա ռեֆորմներն են, այլ ճանապարհ չունենք։